Սիրելը սիրելը չէ, սիրելը ներելն է, սիրելը սրտին տիրելը չէ, մի բաժակ ջուր բերելն է, սիրելը համբույրը չէ, երբ գժված ես, բայց չես ապտակում, ինձ համար դա է սիրելը, ու ամենևին փափուկը չէ, կոշտը կոպիտ խոսքերի հարկում մի վարկյան քո կանգ առնելը, հենց դա է սիրելը, սիրելը սեփական անձից դուրս գալու և դիմացինին հենց իր ձեռքերով փրկելն է, փրկելն է նրան թե քո և թե իր անմիջ սիրելուց, հենց դա էլ սիրելն է։